Շիրակի մարզպետարանի եւ Գյումրու քաղաքապետարանի համատեղ աշխատանքային խորհրդաժողովում քննարկեցին կառավարություն համայնք համագործակցությամբ իրականացվող սուբվենցիոն ծրագրերի ընթացքին առկա բացթողումներին վերաբերող հարցեր։ Նախաձեռնությունը Շիրակի մարզպետինն էր։ Մինչ այդ մարզպետարանի աշխատանքային խումբը շրջել էր քաղաքով ծանոթացել իրականացվող աշխատանքներին։ Մուշ երկուսի երկրորդ թաղամասի հրապարակի բարեկարգման աշխատանքները ձգձգվում են արդեն 3 տարի։ Ծրագրի ընդհանուր արժեքը ավելի քան 105 միլիոն դրամ է։ Գյումրու քաղաքապետարանից պարզաբանեցին, որ պատճառը անբարեխիղճ չինարական կազմակերպությունն է, որի հետ աշխատանքային հարաբերությունները քաղաքապետարանը խզել է։ Մինչև տարեվերջ Մուշի հրապարակը նորոգված կլինի։ Շուրջ 2 ժամ տևած խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև քաղաքը զբոսաշրջային տեսանկյունից ավելի գրավիչ դարձնելու, կենտրոնը բեռնաթափելու, փողոցային լուսավորության ժամերը երկարաձգելուն վերաբերող հարցեր։ Նաև մտածել ենք մենք արևային մեր այդ ստացած հոսանքը ուղղորդենք գիշերային լուսավորությանը եւ կարողանանք նաեւ տնտեսել տվյալ պարագայում, որ մենք գիշերային լուսավորության հետ կապված ընդունենք, եթե անհրաժեշտ ունես զբոսաշրջության հետ կապված, մինչև 2-ը, 3-ը։ Շիրակի մարզպետը դժգոհեց, կառավարության միջոցներից շուրջ 5 միլիարդ դրամ է ներդրվել նոր միկրոավտոբուսների ձեռքբերման համար, սակայն արդեն 1 տարի է դրանք գից դուրս չեն եկել։ Բազմաթիվ անգամներ եւ դուք եւ կառավարությունը շեշտել է, որ միկրոավտոբուսները ձեռք են բերվել։ Ես տեսել եմ, որ ինչ-որ տեխնիկական սարքավորումներով վերազինվել է, բայց փաստացիորեն մենք տեսնում ենք, որ այդ մեքենաները չեն երթևեկում։ Հիմա ով կարող է պարզաբանում տալ, թե ինչու՞ն է խնդիրը։ Խնդիրները տեխնիկական են։ Խոստացան սեղմ ժամկետներում լուծել դրանք եւ մեքենաները շահագործել։ Զրո հանդուրժողականություն պետք է ցուցաբերել ինքնակամ շինությունների նկատմամբ։ Համայնքապետարանը պետք է լիարժեք իրականացնի լիազորությունները, հայտարարեց մարզպետը։ Ես խիստ դժգոհ եմ, որ կենտրոնական զբոսայգին, որը ժամանակին ապօրինաբար զավթվել է որոշ մարդկանց կողմից, որոնք քաղաքային իշխանությունում դերակատարություն են ունեցել, մենք այս տարածքները չենք կարողանում չակերտներով ազատագրել։ Նույնը վերաբերում է կենտրոնական Սայատնովա փողոցում առանձին տարածքներ զբաղեցնելուն։ Մարզպետը կոնկրետ անուններ չհնչեցրեց, բայց Գյումրու քաղաքային զբոսայգում եւ Սայատնովա փողոցում առանձին հողակտորներ իրեն ապօրինի օտարելու դեպքի արդիվ դեռ 2021 թվականին քրեական գործեր հարուցվել Մեղադրյալը Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանն էր։ Քրեական գործը Թումոյի բողոքի հետքերով էր։ Թումոն երկարաժամկետ ծրագրեր ունի քաղաքային զբոսայգում, մտադիր է ներդրումներ անել եւ խոհարարական դպրոց կառուցել, իսկ ապօրինի գրավված տարածքները ըստ մարզպետի խանգարում են։ Զբոսայգին կենտրոնական ինչ-որ մեկի սեփականությունը չի կարող լինել, որ այլանդակության մակարդակի հասնող ապօրինություններ իրականացնեն այդտեղ։ Եվ կենտրոնական զբոսայգին, եւ Սայատնովայի տարածքի հարող զբոսայգին, ես չգիտեմ որքանով փոխկապակցված են այդ երկու հատվածները եւ գործանող մարդիկ, բայց ես ինչպես եւ դուք ու ներկաները ապրում ենք այս քաղաքում եւ գիտենք ով ինչպես եւ ում ձեռամբ է արվում։ Չնայած որ գործը դեռ իրավապահների դիրույթում է, այնուամենայնիվ նոր օրենսդրությունը համայնքին ավելի արագ գործելու հնարավորություն է տալիս։ Օրենսդրական այն փոփոխությունը, որը հունվար ամսից տեղի ունեցավ, ենթադրում է, որ ցանկացած տեսակի ինքնակամ շինություն, որը իրականացվում է համայնքի տարածքում, ենթակա է ապամոնտաժման և համայնքապետարանը պարտավորություն ունի այդ տարածքը բերել նախկին տեսքին։ Չի կարող Գյումրի քաղաքում լինել մեկը, մականունավոր թե ոչ, որը ապօրինություններ իրականացնի։ Գորկի այգու հետ կապված արդեն իսկ 2-3 միավոր առանձնացված ապամոնտաժման աշխատանքները կոմունալ ծառայության աշխատակիցների կողմից իրականացվել է, քայլ է արվել ապամոնտաժվել և հեռացվել է։ Մնացած այն ապօրինությունները, որ նոր կա, ընթացքի մեջ է, հույսով եմ մենք կարողանանք արագ ապամոնտաժման աշխատանքներն իրականացնել և Գորկի այգին դառնա մեր քաղաքի, մեր բնակչության համար զբոսնելու և ժամանակացնելու շատ լավ վայր։ Խորհրդաժողովն ամփոփվեց Գյումրի համայնքի եկամուտների կատարողականի քննարկմամբ։ Արդյունքները գոհացնող են, ընդհանուր առմամբ Գյումրիում այս տարի շուրջ 14 միլիարդ դրամի կապիտալ շինարարություն է իրականացվում, որից 3.5 միլիարդ դրամը սուբվենցիոն ծրագրեր են։ Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։